կազմակերպում ենք հասարակական կարգի պահպանություն ընդամենը։ Եվ հուսով ենք ոչ մի արտառոց բան չի լինելու։ Նոր մենք տեսանք դուք կարմիր լույսի տակ ձեր մեքենան կանգնեցրիք և իջաք։ Արդյոք դա խախտում է։ Կարմիր լույսի տակ կանգնեցինք, դե կարմիրի տակ պետք է կանգնենք, էլի, բա չկանգնենք կարմիր լույս էր, որ մենք պետք է կանգնենք, բայց դուք պետք է վարեիք։ Ես կանգնել եմ, այն կողմ ենք կանգնել, չէ, երևի ճիշտ չեք նկատել։ Սահմանափակված է այստեղ տրանսպորտի երթևեկությունը։ Դեռ ոչ, բայց կսահմանափակվի։ 18, ներողություն եմ խնդրում, 18:30-ից պիտի արդեն իսկ սահմանափակված լիներ։ Խոչընդոտում ինչի սահմանափակենք այլոց իրավունքը, թող գնան, հենց կարիքը լինի անջան կսահմանափակենք, բայց այս պահին բան չկա, շնորհակալություն, թողեք ծառայություն կազմակերպենք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի մասնակցելու եք պահանջատիրական երթին։ Խնդրում եմ նման հարցեր մի տվեք։ Ինչու Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, իհարկե քաղաքացի եմ, պատվավոր քաղաքացի եմ, բոլոր ոստիկանները և դուք։ Այս գերպաշտպանության ռեժիմը ինչով եք պայմանավորում կառավարության։ Հասարակական կարգ ենք պահում, միշտ էլ եղել է, էլի չեք նկատել, նույն հարցերն եք տալիս։ Շնորհակալություն բոլորիցդ։